Հրապարակը գրում է. նախորդ շաբաթ Նիկոլ Փաշինյանը մի խումբ արցախցիների մասնակցությամբ ներառական զարգացում, ձեռքբերումներ եւ անելիքներ խորագրով համաժողով էր կազմակերպել, որի ընթացքում ինքն ու իր նախարարները խոսում էին այն մասին, թե ինչպես են արցախցիների կյանքը դրախտի վերածել Հայաստանում։ Համաժողովին մասնակցող մի արցախցի, որը հետո պարզվեց Արագածոտնի մարզպետի խորհրդականն է, հոտ ընկած շնորհակալություն հայտնեց Փաշինյանին։ Պարզվում է միջոցառումից շաբաթներ առաջ կառավարության աշխատակազմը գրություն է ուղարկել գերատեսչություններին եւ հորդորել հավաքագրել այն արցախցիներին, որոնք կհամաձայնեն մասնակցել այդ միջոցառմանը եւ կխոստանան իշխանությանը գովերքող տեքստեր ասել։ Ընտրություններից առաջ Փաշինյանն արցախցիների նկատմամբ է որոշել հոգեբանական տեռոր իրականացնել։ Նման միջոցառումներով ոչ միայն նրանց, այլև Հայաստանի բոլոր քաղաքացիներին ցույց տալ, որ անգամ արցախցիներն են իրեն ընդունում։ Հրապարակը գրում է. Խորհրդարանը երեկ քննարկեց ՔՊԱ-ական այլևս նախկին падգամավոր Վլադիմիր Վարդանյանի թեկնածությունը Սահմանադրական դատարանի անդամի պաշտոնում։ Եվ ըստ ամենայնի իշխող մեծամասնությունն այսօր կքվեարկի Հրայր Թովմասյանի լիազորությունները դադարեցնելուց հետո թափուր մնացած տեղը զբաղեցնելու հարցը։ Այն իշխանությունը, որ ժամանակին պայքարում էր Հրայր Թովմասյանի դեմ, թե իր ներկայացուցչին ՀՀԿ-ն ՍԴ դատավոր է նշանակել, հիմա կարկառուն ՔՊԱ-ականին գործուղում է ՍԴ։ Որոշ տեղեկություններով իշխանությունը Վարդանյանին դիտարկում է նաև Սահմանադրական դատարանի նախագահի պաշտոնում, չնայած Վարդանյանի ու ներկայիս նախագահ Արման Դիլանյանի միջև քավորսանիկական կապին։ Գագիկ Հարությունյանին անձնուրաց ծառայած Հրայր Թովմասյանի հետ երկար տարիներ ընկերություն արած Վարդանյանն այդ առումով պրոբլեմ չունի։ Պատրաստ է անձնուրաց ծառայել բոլոր իշխանություններին։ Արդյոք նախկին ՔՊԱ-ական Վարդանյանը կկարողանա ՍԴ անաչառ դատավոր լինել։ Երեկ իրեն ուղված այս հարցին Վարդանյանը մի ծիծաղելի պատասխան տվեց։ Նախ ասաց, որ ցավ է ապրում Թովմասյանի համար, ապա թե իր եւ նրա նմանությունը միայն այն է, որ երկուսն էլ այո կուսակցական են։ Ժողովուրդը գրում է. ՀՀ դատախազությունը հետքի հրապարակումն ուղարկել է հակակոռուպցիոն կոմիտե։ Թերթը տեղեկացել է, որ առընջի կառուցապատման աղմկահարույց գործով ստոկողական գործողություններ են ընթանում։ Մակուլատուրան ստուգվում է։ Խոսքը վերաբերում է այն աղմկահարույց պատմությանը, որի շրջանակում բացահայտվել էր առընջում կառուցապատված թաղամասի կոռուպցիոն շղթան։ Հետագայում պարզվել էր նաև, որ նույն կառուցապատողից բնակարան են ձեռք բերել նաև Հայկ Կոնջորյանի մայրը Արմինե Կոնջորյանը եւ քույրը Օֆելիա Կոնջորյանը, հենց Հայկ Կոնջորյանի թաունհաուսի դիմաց։ Թերթը դիմել է հակակոռուպցիոն կոմիտե պարզելու, թե դատախազությունից ստացված գրությունն ինչ ընթացքի մեջ է։ Ի պատասխան հակակոռուպցիոն կոմիտեից հայտնել են, որ այս պահին ստուգողական գործողություններ են իրականացվում։ Սա երկրորդ ստուգողական գործողությունն է Կոնջորյանի առանձնատան մասով։ Մեկն էլ սկսվել էր թերթի դիմումի հիման վրա, սակայն ընթացքից դեռ նորություններ չկան։ Իրավունքը գրում է. կառավարական աղբյուրների փոխանցմամբ կառավարական շենքում սկսած ստորին օղակների աշխատակիցների կաբինետներից սլեշկեք են, որ շարած են։ Ըստ նույն աղբյուրի աշխատակիցները իրար հետ խուլ ու համրի ժեստերով են խոսում, ինչպես աղբյուրն է ասում, շառից փորձանքից հեռու տրամաբանությամբ։ Աղբյուրն այն կարծիքին է, որ Փաշինյանի մոտ վախերը հասել են այն աստիճանի, որ կասկածով է վերաբերվում անգամ կառավարության ամենացածր աշխատակազմին, որ հանկարծ մեջքից դանակով չհարված են։ Արդյունքը տոտալ հսկողության սահմանումն է, որ որևէ մեկն ավելորդ անգամ բերանը բացել չկարողանա։ Հրապարակի տեղեկություններով արդիկ ՔԿՀ պետ Արտակ Ղազարյանի դեմ ղեկավարությունն արշավ է սկսել ՔԿԾ պետ Ծովինար Թադևոսյանը, առաջին տեղակալ Սահակ Գրիգորյանը, օպերատիվ վարչության պետ Անդրանիկ Մելոյանը։ ՔԿՀ-ում ստուգումներ են։ Ստուգող հանձնաժողովի ղեկավար անվտանգության ապահովման բաժնի պետի տեղակալ Լիլիթ Ջհանգիրյանը հայտարարել է, որ անպայման մի քանի արատավոր թերություններ կգտնի Արթիկի բանտում։ Թերթը հիշեցնում է, որ օրերս ՔԿՀ-ի օպերները լսող սարքեր էին տեղադրել նույն ՔԿՀ-ի հսկիչների սենյակում, ինչը բացահայտվել էր եւ Արտակ Ղազարյանը պահանջել էր մեղավորներին պատժել, քանի որ նման գործառույթ օպերատիվ բաժինը չունի։ Սակայն ՔԿԾ վարչակազմն օր առաջ ուզում է ազատվել Ղազարյանից։ Ի դեպ նա Սևան ՔԿՀ-ի պետի պաշտոնից ազատվել եւ 2025 թվականի հոկտեմբերին նշանակվել էր Արթիկի բանտապետ, երբ կողականները բունտ էին արել բանտում հրդեհել գույքը։
Հրապարակի տեղեկություններով իշխանությունների հրահանգով հերթական քրեական գրոհն է սկսվելու ընտրություններին մասնակցելու հայտ ներկայացրած Գագիկ Ծառուկյանի դեմ։ Ըստ այդմ քննչական կոմիտեն խոդ է տվել տարիներ առաջ նախաձեռնված մի քրեական վարույթ 2018-ի ընտրությունների մասին, որին ԲՀԿ-ն եւ Ալյանս կուսակցությունը մասնակցում էին Ծառուկյան դաշինքով։ Վարույթը վերաբերում է ընտրությունների ժամանակ պետական ֆինանսավորմանը, կուսակցությունների միջև համաչափ չբաշխելուն։